Հարգելի գործընկերներ, հարգելի հյուրեր, շնորհակալություն, որ այսօր ներկա եք մեր միջոցառմանը ծրագրերի հայտարարությանը, որը մեզ համար շատ կարևոր է, հատկապես այն գործը, որ մենք սկսել ենք եւ փորձելու ենք իրականացնել, դա համատեղ գործ է, համատեղ բոլորիդ հետ միասին։ Ես իմ խոսքում նաեւ անդրադարձ կկատարեմ այն հնարավոր հետագա համագործակցության ուղղություններին, որոնք որ այս պահին մեր մտքում կա ու մենք կարծում ենք, որ հատկապես կրթությանը վերաբերող ցանկացած հարց ենթադրում է որքան հնարավոր է ավելի շատ մասնակցայնություն բիզնեսի, պետական կառավարման, տեղական ինքնակառավարման մարմինների կողմից։ Ասեմ ցավոք, նոր վարակը այսօր մի փոքր մեր պլանները խախտել է, մենք մեր պանելի կեսը նախ դրա պատճառով այս պահին ներկա չէ եւ նաեւ մասնակիցների, մասնավորապես տարածքային կառավարման եւ ենթակառուցվածքների նախարարի տեղակալ այսօր պետք է լիներ մեր խորհրդի անդամ Արտավազդ Մինասյանը այստեղ պետք է լիներ, բայց ունենք իրականություն, պետք է դրա հետ հիմա համակերպվենք եւ հատկապես որ այսօրվա on-line արդեն մշակված համակարգերը եւ տեխնոլոգիաները հնարավորություն են տալու ընթացքում արդյունավետորեն համագործակցելու անկախ նրանից թե ինչպիսի անսպասելի երևույթներ տեղի կունենան։ Ես ուզում եմ ասել, որ ընդհանրապես շատ հաճախ հանդիպող արտահայտություն է, որ առանց համակարգի ոչինչ հնարավոր չէ անել։ Ինչ էլ անես, եթե չկա համակարգ, ոչինչ չի փոխվելու։ Սակայն ավելի քիչ է խոսվում այն մասին, որ համակարգը ամեն դեպքում այդ համակարգ կոչվածը ի վերուստ տրված պարգև չէ։ Այդ համակարգը պետք է ստեղծել։ Եվ եթե համակարգը պետք է ստեղծել, ուրեմն պետք են համակարգ ստեղծողներ։ Եվ հետևաբար հարց է առաջանում, թե ովքեր են լինելու այդ համակարգերը ստեղծողները, թե բիզնեսում, թե հանրային կառավարման տարբեր օղակներում։ Ակնհայտ է, որ այդ համակարգերը ստեղծողները առաջնորդներն են։ Ընդ որում մասնագետ առաջնորդները, որոնք որ ոչ միայն կարող են համապատասխան մասնագիտական ունակություններով հավակնել տվյալ համակարգում որևէ բան, որևէ տար փոխելու, այլև իրենք կարող են առաջնորդության կարողություններով ստանձնել համապատասխան պատասխանատվությունը եւ առաջ տանել բոլոր այն փոփոխությունները, որոնք որ անհրաժեշտ են տվյալ կազմակերպության, կազմակերպական միավորի կամ համայնքի կամ պետական կառավարման որևէ հաստատության զարգացման համար։ Եվ այս առումով չափազանց կարևոր է ընդհանրապես հատկապես զարգացող երկրների, զարգացող տնտեսությունների համար մի առանձին ճյուղ կա զարգացման տնտեսայության մեջ, որ ու ինքը իրենով հենց ճյուղ է եւ այդտեղ հատկապես կարևորվում է անհատների դերը, լիդերների դերը համակարգերի կերտման գործընթացում, երբ որ ինստիտուտները եւ համակարգերը դեռևս ամբողջությամբ կայացած չէ։ Մեկ այլ բան է կայացած ինստիտուցիոնալ արևմտյան իրականությունը, որտեղ որ արդեն երկար տարիներ, տասնամյակներ այդ համակարգերը գործում են եւ մարդկանց մնում է ուղղակի մտնել համակարգի մեջ եւ իրենց համապատասխան պարտականությունները իրականացնել, սակայն լրիվ այլ խնդիր է, երբ որ կոնկրետ տրանսֆորմացիայի, կոնկրետ փոփոխությունների կարիք կա կամ զրոյից այդ համակարգերը ստեղծելու։ Ինչպես Դրաքերն էր ասում, այս մենեջմենթի գուրուներից, Պիտեր Դրաքերը ավստրացի ամերիկացի գործիչ, ասում է կառավարումը գործերը ճիշտ անելն է, իսկ առաջնորդումը ճիշտ գործեր անելն է։ Եվ որպեսզի մարդիկ կարողանան այդ ճիշտ գործերը անել, իրենք պետք է պատրաստված լինեն բոլոր բաղադրիչներով բազմակողմանի խորքային, որպեսզի կարողանան այդ պատասխանատվությունը ստանձնել եւ համակարգերը առաջ տանել։ Եվ հետեւաբար մեր դպրոցի միջազգային դպրոցի ստեղծումը ընդհանրապես եւ մասնավորապես այս երկու ծրագրերը ուղղված են հենց այդ խնդիրը լուծելու, պատրաստելու մասնագետներ, առաջնորդներ, որոնք որ թե բիզնեսում, թե հանրային կառավարման համակարգում կարող են էական փոփոխություններ կատարել։ Միևնույն ժամանակ մենք հասկանում ենք, որ չափազանց բարդ խնդիր է ընդհանրապես կրթության բնագավառում ղեկավարների կրթությունը, այն ինչով որ մատենան այս բանին սկսել է զբաղվել, ամենաբարդ խնդիրն է, ամենալուրջ մարտահրավերը։ Այսինքն քո կրթական պրոդուկտը պետք է այնքան բարձր որակի լինի, որպեսզի դու հավակնես ղեկավարներին, այն մարդկանց, որոնք որ տարիների փորձ ունեն, այն մարդկանց, որոնք որ հավանաբար նաև լավ կրթություն ունեն, ինչ որ հավելյալ արժեք տալ։ Եվ հետեւաբար մենք մեր ծրագրերը մշակելիս փորձել ենք այնպես անել, որպեսզի կարողանանք ապահովել բոլոր անհրաժեշտ բաղադրիչները, որոնք որ համաշխարհային
փորձը ցույց է տալիս, որ դրանք անհրաժեշտ են հատկապես ղեկավարների կրթության ոլորտում, եւ մենք ինչ ենք արել։ Մենք փորձել ենք բացառիկ ծրագրեր մշակել, որոնք որ արդյունավետ համադրության, արդյունավետ սիմբիոզի տարբեր տարրեր են պարունակում։ Մի քիչ եթե խոսքս ավելի բարձրացնեմ, տեսեք, մենք ծրագրերի մեջ փորձել ենք համադրել անհատական մոտեցումը խմբային մոտեցման հետ։ Այսինքն ծրագրերը երկուսը, թե համայնքների ղեկավարների համար եւ թե բիզնեսի ղեկավարների համար ենթադրում են եւ անհատական նախագծերի պրոյեկտների ուղղությամբ լրջագույն աշխատանք, որպիսի մասնակիցները հետագայում կազմակերպություն կամ համայնքներ գնալիս իրենց անհատական նախագծերը ունենան պատրաստի։ Եվ նաեւ մեթոդաբանության առումով մենք ներկայացրել ենք ու ներառել ենք ծրագրում բազմաթիվ տարրեր, որոնք որ խմբային աշխատանքի փորձի փոխանակման այս ցանցերի կազման լրջագույն գործիքակազմ են ենթադրում։ Բացի դրանից, օրինակ մենք փորձել ենք տեղական լավագույն փորձը համադրել առաջատար միջազգային փորձի հետ եւ ստանալ այս կրկին արդյունավետության սիմբիոզ, այսինքն մենք ունենք այն համոզմունքը, որ միայն առաջատար փորձը մեր ղեկավարներին, մեր առաջնորդներին, ապագա առաջնորդներին, ներկա առաջնորդներին ներկայացնելը բավարար չէ եւ դրա համար հատկապես շատ կարեւոր են այն մարդիկ, որոնք որ երկարամյա միջազգային փորձը զուգադրել են նաև հայաստանյան իրականությունում արդեն կուտակած փորձի հետ եւ մեր ապագա մասնակիցներին հնարավորություն կունենան ավելի էական, ավելի իրական արդյունք ապահովել նրանց համար։ Ես մի քանի բան ուզում եմ ասել ընդհանրապես մատենայի կոնցեպտի, ֆինանսավորման քաղաքականության, վճարման քաղաքականության մասին, բայց մինչև այդ նաև ինձ համար շատ կարևոր է շեշտել այն հանգամանքը, որ Սկոլկովը միջազգային դպրոցը, որի հետ որ մենք առաջին ծրագրերը իրականացրել ենք, ընդհանրապես առաջատարներից է Եվրոպայում եւ Financial Times-ի վարկանիշային ցուցակով առաջին 50-ի մեջ է ներառվում եւ մեզ համար շատ կարեւոր է այս գերազանցությունը Հայաստանում տարածելու գաղափարը, որպեսզի կարողանանք մեր գործընկերների հետ միասին այնպես անենք, որ այն լավագույն փորձը ինչ որ աշխարհում կա, մենք աստիճանաբար տարածենք Հայաստանում։ Եվ չափազանց էական է մեզ համար այս առումով ցանցային էֆեկտը։ Ինչ նկատի ունեմ ցանցային էֆեկտ ասելով, այն որ մենք ենթադրում ենք, որ մեր առաջին մասնակիցները, որոնք որ նաև առաջին շրջանավարտներն են լինելու, հետագայում ներգրավելու են մատենայի փորձագետների այդ խմբում, փուլի մեջ, որտեղ որ մենք ենթադրելու ենք հետագայում այլ ծրագրերի ընթացքում նրանց մասնակցությունը որպես փորձագետներ, որոնք որ կրում են նույն փիլիսոփայությունը, որոնք որ պատրաստ են արդեն իրենց փորձագիտական աջակցությունը ունենալ մեր հատկապես երիտասարդների համար, հատկապես հասարակության ավելի լայն շերտերի համար եւ անմիջապես նաեւ մատենայի էքսպերտային կազմ ենք մենք համալրելու։ Մատենայի վճարման քաղաքականության եւ փիլիսոփայության մասին խոսելիս ուզում եմ ասել, որ ընդհանրապես մենք կրթությանը վերաբերվում ենք որպես մի ծառայության կամ մի պրոդուկտի, որը որ սպառման արտաքին դրական էֆեկտներ ունի կամ այսպես կոչված positive externality of consumption, ինչը ենթադրում է, որ ցանկացած պարագային, որ ցանկացած անձ սպառում է կրթական ծառայությունը, դա ենթադրում է, որ կան այլ շահառուներ, երրորդ անձին կազմակերպություններ կամ ագենտներ, որոնք որ դրանից օգուտ են ստանում, կամ այսպես ասած social benefit են ստանում, հասարակական արդյունք։ Եվ հետևաբար մեր վճարման քաղաքականության մեջ մտնում է այն սկզբունքը, որ մատենայի դասընթացները պետք է հնարավորինս մատչելի լինեն անհատի համար, անհատի եւ այն արտաքին արդյունքը, որ նա տալու է իր կազմակերպությանը, իր համայնքին, պետությանը եւ հետեւաբար նաեւ ամբողջ հասարակությանը մենք ենթադրում ենք, որ պետք է այստեղ ակտիվ ներգրավվածություն լինի հենց կազմակերպությունների կողմից, ինչը որ մենք առաջին փուլում հենց տեսնում ենք եւ շատ ուրախալի է մեզ համար այս ակտիվությունը, նույնիսկ միջև ֆորմալ հայտարարությունը ծրագրերի մենք տեսնում ենք թե կազմակերպությունների կողմից եւ թե համայնքների կողմից ներգրավվածություն զանգում են անընդհատ մեր անձնակազմը խոսում է նրանց հետ, զրուցում է, պայմանների մասին է տեղեկացնում եւ կարծում եմ, որ կրթության ժամանակակից կրթության գաղափարը հենց սա պետք է լինի։ Մարդիկ պետք է աստիճանաբար հասկանան, որ տվյալ անձի սովորելը եւ համապատասխան կարողությունները ձեռք բերելը միայն իր օգուտը չէ։ Ու կազմակերպությունների դեպքում բնական է դա շատ ուղղակիորեն միանգամից արտահայտվում է այն մոտեցման, որ կազմակերպությունը հետագայում կարող է նաեւ իր գործունեության վրա էական ազդեցություն զգալ, բայց ընդհանուր առմամբ հասարակության համար սա շատ կարևոր է։
Ես ուզում եմ ասել նաև, որ այն ծրագրերը, որոնց մասին մենք քիչ հետո կխոսենք, որոնք որ վերաբերում են համայնքների ղեկավարներին, համայնքային պաշտոնյաներին եւ բիզնեսի ղեկավարներին, դրանք եւ որոնք որ նաև Սկոլկովի հետ են իրականացում, դրանք մեր մեկնարկային ծրագրերն են, բայց մենք դրանով կանգ չենք առնելու։ Այս պահին մենք շարունակում ենք մեր համագործակցությունը աշխարհի տարբեր առաջատար կազմակերպությունների, կառույցների, կրթական կազմակերպությունների հետ։ Մասնավորապես մենք սկսել ենք համագործակցությունը արդեն առաջին քննարկումները Բերլինի ESMT սկուլի հետ, որը որ Գերմանիայում համար 1-ն է, իսկ Եվրոպայում 7-րդը։ Մենք արդեն առաջին կոնտակտ ունենք նաև IMD-ի հետ, որը որ շվեյցարական IMD-ի հետ, որը որ ղեկավարների կրթության ոլորտում համար առաջինն է աշխարհում, կոնկրետ ղեկավարների կրթության բնագավառում, եւ մեր ծրագրերը ու մեր գործընկերությունը ու հետագա գործունեությունը աստիճանաբար ընդլայնվելու է եւ այդտեղ ես կարծում եմ, որ չափազանց էական է ձեր բոլորի մասնակցությունը, որովհետեւ մենք պետք է ստեղծենք այդ գերազանցության պլատֆորմը, որտեղ որ իրենց մասնագիտական եւ իրենց ունակություններով եւ իրենց կարողություններով աչքի են ընկնում եւ մասնակիցները եւ դասավանդողները եւ մենք կարողանանք այս սիներգիայի էֆեկտի միջոցով առաջ գնալ։